Իխաղում Շիրակն ու Ալաշկերտը մեկական գնդակ փոխանակեցին Գյումրիում, այնուհետև եթե հանդիպման ընթացքը այնպես դասավորվեց, որ կարելի ասել մեկ միավոր վաստակեց Համբարձումյան, Գրիգորյան հեռու տարածությունից է փորձում և այն Սովանիսյանն է արվածում, շատ լավ արվածում է Սովանիսյանն է արվածում, շատ լավ արվածում, Սովանիսյանը դուրս է գալիս դեպքում, ոչ այդքան վստահ են, բայց վերջի վրա անգամ Աշոտ Բարսեղյանը վստահ են այս Գրիգոր Հովսեփյանին, որպես հանրապետության պաշտպանությունում և քարտսակ Հանցում կուգանային հրապարակ շատ վտանգավոր ես վերջին պահին Հակոբ Համբարձումյան է տարածքային մեծ առավելություն և ավելի վտանգավոր էր գրողում ապահին խաղը համարի ամբողջություն խաղը սարվեց ու փոքրավոր շատքի Հրանյան է ստացել գնդակապով, ընտարեց պրվաշկություն կապ, մարկում գրիգորյան է գնդակով, բեմարանգուլը, Հրանյան, ինի հարվացելու ընարավորություն, բայց որոշեց կարանգերան Հարությունյանի հետ եվ Հանի աջողության աստել, ավելի ու ավելի մեծ բերակատարություն ստանում գավասակապան գրիգորյանի ժամանակ լավ փոխանցում էր Նրանյան, Աշոտ Ադամյան լավ փոխանցում նորից Չուլա և Հացանակային տեղերի համար պայքարին է դու արդավակ Աշոտ Ադամյան հաղող է արվացել և թույլ էր ասնաված սարմանների ծությանը որավ է կնտուր չվեց այս տրվագի այստեն կարվացի այյո ալվոց եմ է առայժը չեն դասվեքում Միրան Մանասյան է գնդակով Մինասյան ոչ մարդեն գրիգորյան այդը աղթով դուրս չի գալիս սասվասին և Միրան փոխանցումներ է գրիգի ավելի ճուշտ է հասցրել Գեգան Հարությունյանին Արման Հովանեսյան և Հանդրության այստեղ էլ հաղթողքով գոտավ այն էր աշխատում այս պնդորիստար Հանան Մանասյան, դե ինչ կկարվանան էլ այս պնդորիստար սարկանիստար, ոչ ինչ չի ստանցում էր Մինասյան, այստեր Մարկին գրիգորյանը անել, ընդհանուր են գնդակը երկու մրցակից տեղնեան դիմավորել են, հրցած հետքերի արանքով անսկաստը գնդակը մրցակցի, Դավիթ Մինասյան այստեղ կարող է Գեգան Հարությունյանը օգտվել հնարավորությունից, Մարտին Գրիգորյանը Հոգանցում զատ գեղամայությունը հասկացավոր հարցակտան գրիգորյանը մնալով նրան գնդակ չի ասնում, որոշից նարանջել։ Դավիթ Մինասյան հոգանցում չգահաված Ադամյան բարցրել։ Գոն է աշվի տարբերությունը կրճատելու համար, բայց չի ստացվում Աշոտ Ադամյան ուտիվացեց իր թիմի խաղը Ադամյանը հասկաց Մարտին Գրիգորյան Ադամյան և փոքր շեր է ստացվում Բակալյան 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 Բակալյան